Թիվ 1 ընտրատարածքում հայկական վերածնունդ կուսակցության падգամավորության 13 թեկնածուներից մեկը գործող падգամավոր է։ Վերստին ընտրվելու դեպքում Մհեր Շահագելդյանը խոստանում է լուծել օրենսդրինչ վերաբերող խնդիրներ. Տրանսպորտ, փողոցների լուսավորություն, վերականգնել շենքերի տանիքները։ Սրանք անմիջականորեն կապված են ոչ թե վարչական միավորի ուրեմն ղեկավարման հետ, այլ ավելի շուտ քաղաքային եւ ես կասեի ընդհանուր համահայկական խնդիրներ են։ Անհրաժեշտ է, որպեսզի վարչական միավորները եւ նաեւ թաղամասերը համապատասխանաբար զարգացում ստանան ենթակառուցվածքների, զարգացում ստանան աշխատատեղերի ստեղծման։ Քանաքերձեի թուն վարչական շրջանում անցկացված քարոզարշավի մասնակիցները հիշում են, հայկական վերածնունդ կուսակցությունը լուծել է իրենց կենցաղային խնդիրները։ Ավանդներն ա վերադարձնում, մանկապարտեզներն ա ծրի դարձրել, շատ շատ բաներ արել ու կան։ Այդ իշխանություն չէ, որ դարձնի ձեր։ Դե արել է։ Տեղ են տալիս նաև երիտասարդներին, կանանց։ Ինչ առնում, օրինակ կանանցի ճարվում է դա։ Աշխատանք է առում բոլոր առումներով, եւ ուսման, եւ աշխատանքի։ ՀՎԿ-ն աշխատանքի տեղավորել է ձեզ կամ ձեր մտերիմ մոտ։ Ինչ կոնկրետ այս պահին ես ինքս աշխատում եմ։ Իսկ ո՞ւմ է տեղավորել աշխատանքի։ Կոնկրետ մեր հարևաններից մի քանի հոգու, աղջիկներից, այո։ Transparency International հակակոռուպցիոն կազմակերպությունը ամփոփել է քարոզարշավի 10 օրը եւ հայտարարել։ Այս օրերին Հայաստանի Հանրապետական Կուսակցությունից բացի ընտրակաշարքներ են բաժանել նաեւ Ծառուկյան դաշինքը, հայկական վերածնունդ կուսակցությունը։ Այդպիսի բան գոյություն չունի եւ գոյություն չի էլ ունեցել։ Մենք ինքներս պայքարում ենք դրա դեմ եւ դուք ուշադրություն դարձրեք։ Մեր ստացած եւ մեր տոկոսները եւ մեր ստացած ձայները դա մեր քաղաքացիներն են, որոնք մեծ ձեռք են մեկնում, որոնք պատրաստ են աջակցել այդ գաղափարները։ Ես խորհուրդ կտամ ուղղակի ընտրակաշարքները փնտրել լրիվ ուրիշ տեղերում, որտեղ որ շատ մեծ խոստումներ են տրվում ֆինանսական։ Արթուր Բաղդասարյանը կոչ արեց կատարել խղճի մտքի քվեարկություն։ Այս տարիների ընթացքում մենք ստեղ նստած շատ մարդկանց հետ բազմիցս հանդիպել ենք։ Շատ մարդիկ իսկապես գիտեն մեր տեսակի մասին, մեր պայքարող տեսակի մասին։ Հաղթանակի պարագայում նա խոստացավ երկիրը դուրս բերել փոսից, ապահովել թռիչք, ներուժ։ Ապրիլի 2-ը աշխարհի վերջը չի, մարդկա մարդկանց հետ խոսում ես, ասում ես, դե ինչ կարան մի բան կպցնել, ժողովրդի լեզով ասած։ Բայց կա 18-ի ապրիլ, 19-ի, 20-ի, 21-ի, մենք այնպես անենք, որ մեր կյանքում բան փոխվի։